Հաղորդման հովանավորն է RV Realty անշարժ գույքի գործակալությունը։ RV Realty բնակարանների, առանձնատների, ոչ բնակելի տարածքների, հողատարածքների արք, վաճառք, վարձակալություն։ RV Realty փաստաթղթերի փաթեթի նախապատրաստում եւ ձևակերպում։ Իրավաբանական խորհրդատվություն փորձառու փաստաբանների կողմից։ RV Realty ճիշտ մոտեցում, ռացիոնալ արդյունք։ Ժողովուրդ ջան, բոլորիդ նոր տարին շնորհավոր, Գրիգոր դաս, առողջության տարի է, երջանիկ ելեք, շարին սպորտսանգից հեռու, մեր բոլոր հարազատների նոր տարին շնորհավորելի, միշտ սենց լավ, սեղանները բաց լինեն, առատ բերքով, երջանիկ ելեք։ Ուրախ տարի կավրաներս, միշտ ուրախանանք, միշտ երջանիկ ելենք, աշխատել ենք, ուրախ, երջանիկ, մեր ընտանիքները, մեր հարազատները, բոլորը ողջ ելեն, առողջություն։ Օջախների վրա հիմա էփում է մեր խաշլաման, որ միասին պիտի քեֆ անենք։ Ինչքան ուրախությամբ նշես, Աստված այդ տարի ուրախություն կբերի։ Այսօր արդեն նոր տարի է, անցել է։ Մենք բոլորս միասին պիտի այնքան ուրախ լինենք, այնքան լցված լինենք ամեն ինչով, որ նոր տարին, եկող տարի, բոլոր տարիները մեր համար լինեն ուրախության տարի։ Ընդամենը մենք 40 տարի ենք Զովունիում։ Ապարանի, Զովունիից եկանք ստեղ Ցորենից, ամեն ինչից, հիմա մենք այգի ենք մշակում, հիմա մենք ամեն ինչով, փառք Աստծո, քիչ չի, բոլորս էլ ունենք մեր ունեցվածքը եւ այդ ունեցվածքով մենք ուրախանում ենք։ Թող Աստված խաղաղություն տա այս երկրին, մեր երեխեքը իմ մի տղան վաղը գնալու է բանակ, թող ուրախությամբ գնա վերադառնա բանակ։ Միշտ ցեղաններս առատ լինի, սրտներս ուրախ լինի, աշխարհին խաղաղություն լինի։ Պապ ջան, մեր գլխից անպակաս լինի։ Շնորհակալ եմ։ Սինկեր կդառնամ գիտունին, ուր որ տանը պետք է գնամ, նեղություն չէ, որոն ուղին, աշխարհը լայն է, պետք է գնամ։ Մեղրը լինի այդ հացի հետ, չեմ ուտի ես անգետի հետ, գիտ ունեսեր դիսխեպեն է, չի սպանի, պետք է գնամ։ Ուրախ, բարձր տրամադրությամբ, ջերմ մաղթանքներով են ամանորը տոնում Զովունիում, որ 2008 թվականը նոր տարին, ինչպես սկսվել է, շարունակվի նույն կերպ։ Ինչպես մեզանում ամենուր, այստեղ էլ հայ մարդը նախապաշարում չասենք, ներքին հավատ, անբացատրելի զգացողություն ունի, որ լիաթոք ուրախ սկսած տարին նույն կերպ էլ կշարունակվի։ Ուստի զովունեցիներին, բոլոր հայերին մաղթում ենք, որ ուրախությունը ուղեկից լինի իրենց, թե տանը, թե դրսում։ Տխրության թախծի պահերը թող որ լինեն վերհուշի կարոտի պատմությունների առիթով, իսկ վերհուշի կարոտի պատմությունների մեջ շատ լույս կա, կան այնպիսի զգացողություններ, որոնց կարիքը երբեմն դառնում է անհրաժեշտություն։ Զովունեցիները լավ գիտեն այս, մանավանդ տարեցները, քանի որ արդեն 40 տարի ծննդավայրի պատկերները լճի հատակում են։ Զովունին մեկն է այն 3 գյուղերից, որ 1965 թվականին, երբ կառուցվում էր Ապարանի ջրամբարը, փոխադրվեցին նոր վայր։
Հին գյուղից նոր Զովունի եկան 131 ընտանիքներ։ Մայրաքաղաքին մոտ Դավիթ Հաշենի հարևանությամբ ընդամենը 4 տասնամյակում գյուղն արագ մեծացավ։ Ներկայում 1140 է տնտեսությունների թիվը, բնակչությունը 7000։ Այստեղ նոր պայմաններում շատ ընտանիքներ դեռևս պահպանում են կենցաղային հին ավանդույթները, լինեն դրանք սովորական թե տոնական, ամանորյա։ Հալել եմ եղը երջան, հալել եմ եղը, լցրել եմ կճշները, դրել եմ տեղը, լցրել եմ կճշները, դրել եմ տեղը, հալել եմ եղը երջան, հալել եմ եղը, լցրել եմ կճշները, դրել եմ տեղը։ Ժողովուրդ ջան, եկեք ինչ անում ենք, ուրախության անենք, թող այս նոր տարին մեզ միայն ուրախություն բերի, մեր աշխարհին էլ խաղաղություն լինի, իմ զինվոր տղաներ, որ ծառայում են, Անու ջան, քո զինվոր տղաներն էլ որ ծառայում են, թող բարով, խերով վերադառնան մեր օջախները, նույնիսկ ուրախանանք։ Ինչպես մեր շատ ու շատ բնակավայրերում, այստեղ Զովունիում էլ ամանորյա ավանդական ճաշատեսակներից է պասուց տոլման, բայց այստեղ կան բաղադրամասեր, որ պարտադիր են համարվում։ Գլխավորը ծեծած կանեփն է, որ առանձնակի համ ու հոտ է տալիս ավանդական այս ուտեստին։ Նախկինում կանեփը մինչև կատնագույն դառնալը ծեծել են քարե փոքր սանդերի մեջ։ Հիմա էլ որոշ տներում կան հին Զովունիից բերված քարե սանդեր։ Այստեղ պիտի հիշենք Զովունի հայրենագիտական գրքի հեղինակ Դարչո Աբրահամյանին։ Նա գրում է, որ Զովունեցին Բոստանի շրջակայքում աճեցնում էր նաև կանեփ։ Ոչ ոքի մտքով չէր անցնում կանեփի այսօրվա հասկացությունը։ Կանեփը Զովունեցին օգտագործում էր ցորենի աղանդին խառնելով եւ ծեծելով, որոշ ճաշատեսակների համ տալու նպատակով։ Թթու դրած ապարանյան հիանալի կաղամբի տերևներով են այստեղ պատրաստում պասուց տոլման։ Այլ վայրերի կաղամբը Զովունեցի տանտիրուհիների խոսքով չունի հին ծանոթ համը։ Այստեղ ամանորին որոշ տներում պատրաստում են նաև ավանդական ղափաման։ Սա էլ մեր ղափաման։ Մենք մեր պասուց տոլման փաթաթում ենք մեր ապարանի կաղամբով, մեր տատերից եկած խոր տված մտերքներով, ձավարով, բրինձով, չամիչով, գարոխով, ոսպով, չրով, լոբիով, շատ համով ստացվում, հատկապես երբ պատրաստում ենք կանեփով, ծեծած կանեփով։ Ուրախ տարի, ուրախ երջանիկ, լավ տարի լինի։ Բերքառատ, մեր գյուղացիների համար բերքառատ տարի լինի։ Մենք երիտասարդներս ունենալով շատ այլ հետաքրքրություններ ու գեղեցիկ զբաղմունքներ, շատ մեծ տեղ ենք տալիս ու շատ հարգում ենք մեր պապական, տատական հին ավանդույթներ ու փորձում ենք ամեն կերպ պահպանել այդ ավանդույթները։ Ես շատ մեծ հաճույքով ուզում եմ շնորհավորել մեր համագյուղացիների, իմ հարազատների ամանորը, Սուրբ Ծնունդը բոլորին շնորհավորում եմ, ցանկանում եմ, որ լինի առողջ, ուրախ, երջանիկ եւ խաղաղ տարի։ Աշխարհում ամենալավ բանը սերն է եւ ես ցանկանում եմ, որ 2008 թիվը լինի ամբողջ մեր հայ ազգի համար սիրո եւ երջանկության տարի։
գյուղի 40-ամյակը զուգադիպել է ամանորյա տոնակատարությանը։ Ես շնորհավորում եմ ողջ Զովունի հասարակությանը մեր հայ ազգի նոր տարին ամանորը 40 տարի առաջ էր, որ Զովունին առաջի անկյունակարը դրեց այս տարածքում։ Ցորեն ցանողը դարձավ խաղող, այգի, մշակող ժողովուրդ։ Կարող եմ քար առ քար, փողոց առ փողոց, ծառ առ ծառ, տուն առ տուն նշել եւ ասել, այս ում փողոցներ, ում բնակարաններ, այս զրույցները որտեղ են տեղ ունենում, հեքիաթները որտեղ են պատմում, մեր մեծերը ինչ մեծ դաստիարակչական խոսքեր են մեզ ասել։ Ես կարող եմ շատ մեծերին հիշել, Արտեմ Բիձային, Լութոյին, Լևոնին, Շավարշին, Ջանիբեկին, Սիմոնյան Մանուկին, Ալեքսանյան Վահանին, Հայրապետյան Ջանիբեկին, Սմբատյան Տիգրանին, մի շարք լավ մարդիկ, որ այսօր արժանահիշատակ են դարձել եւ թողել են իրաց ծառացագիրը մեր ժողովրդի համար։ Այս ամանորը կրկնակի տոն է զովունեցիների համար։ Գյուղապետարանի նախաձեռնությամբ Զովունին նշում է նոր վայրում հիմնավորվելու 40-ամյակը։ Շատ բան ունեն հիշելու, հատկապես տարեցները։ Նախնյաց երկիր, դու իմ ապարան, սարերը թպար, ջանթագը վրան, ջրերը ձուլալման կան հոգու պես, քո սիրտը վճիտ, քո ջրերի պես, քո մեջ ոգիներ վեհ, ավարայրի, որ ելարան դեմ թուրքերին վայրակ, որ խուժել էին քան սպիրտ հարամի, նախնյաց երկիրս դու իմ ապարան, դու չթողեցիր, որ իրենց քոչվոր կչխակով պղծեն հացը ցուրտ, թագը սարերի տարյունով ներկեն ու ապականեն բարձրունք առ բարձրունք, ծնկի բերեցիր ոսոխին մերին, դերը թողած կեր, ագրավներին, վերջին ոսոխից սարսափը տարավ ցեղակիցներին դու իմ ապարան։ Հպարտ եմ քեզնով իմ ծննդավայր, ես քո դուստրն եմ, ոչ թե մի քաջայր, քո երեք որդուց մայրն եմ, Նարգիզը, ոգիդ սրտիս մեջ, հոգում մասիսը։ Երբ որ թշնամին մեր երկիր սողա, թող քո ձեռքի մեջ թուր կայծակ շողա, սարի պես հպարտ ջանթագը վրան, քաջերի երկիր, դու իմ ապարան։ Պատմությունը ապարանի, սեր մեջ ճշտի ողջ մարդկության, պիտի հղկենք, պիտի մաղենք, ողջ աշխարհով ծիլ տանք նրան, ով չգիտի ապարանցուն, թող ճանաչի, թող իմանա, մոլախոտից հեռու ենք մենք, մաքուր ցորեն ենք մենք հիմա։ Սիրելի եղբայրներ, սիրելի, եթե ինձանից մեծեր կան, կարող եմ հայր համարել, պապիկ համարել, բոլորդ ինձ համար եղբայր եք։ Իրոք, ես ճիշտ է եղբայրներ կորցրել եմ, բայց դուք այս պահին իմ կողքին կանգնած եք, իմ հայրենակիցներ, սրբության օրոսքում ծնված մարդիկ, արյական ցեղի զավակներ։ Ես այնքան ոգևորված եմ, որ ես չեմ կարում, շնորհավոր այս պահը թող միշտ շարունակի բոլորիս կյանքում, բոլորիս ընտանիքում, այս պահը եկեք հիշողությունը մնա սրբորեն, պահպանենք, պաշտենք, սիրենք եւ մեծարենք մեր ամբողջ հայ ժողովրդին եւ աշխարհին խախանդություն։ Ես կարծում եմ, որ այն 40 տարիներին, որ դուք ապրում եք այս տարածքում,
Ձեր կենսագործունեության են բոլոր հատկանիշները, որ ձեր մեջ գումարվել են ու կան, եկել են ձեր պապերից, եկել են այն մարդկանցից, ումից դուք ժառանգել եք ձեր արյունը, եկել են այն մարդկանց արյունից, ովքեր 18 թվականի մայիսի 22-ին ապարանի բարձունքներում կանգնեցրեցին թուրքերին եւ ձեր մեջ կրում եք են ամբողջ լավագույնը, ինչ որ հնարավոր էր որպես մարդ, որպես ապարանցի, որպես հայկական հասարակության մաս ունենալ։ Ես կամենում եմ, որ անցնող նոր տարվա, եկող նոր տարվա հետ ձեր յուրաքանչյուրի օջախներում ուրախություն լինի։ Շնորհավորում եմ ձեզ, բերել եմ շնորհավորանքը մեր Նիգապարան հասարակական կազմակերպության պատվավոր նախագահի Աղվան Հովսեփյանի կողմից, բերել եմ մեր նախագահի Վրեժ Մարկոսյանի կողմից, անձամբ իմ կողմից, 107,000-անոց կազմակերպության անդամների կողմից։ Շնորհավոր նախ ձեր բոլորի ընտանիքների, զավակների, բոլորիդ նոր տարին ուրախություն թող լինի ու հաջողություն ձեզանից յուրաքանչյուրի հետ։ Ես համոզված եմ, որ հայոց մեր իրականության այսօրվա մեզ բոլորիս պատմական դարձնող անկախ 16 տարվա հանրապետության բանակում կամ պետությունում եղած 14 հերոսներից մեկը ծագումով այս գյուղից է, որ այս գյուղը բազում հերոսներ է տվել մեր Արցախյան ազատամարտին, մեր անկախության այս պետականության վերականգնման ու կայացման գործին։ Տա Աստված, որ դուք ես նույն արժանապատվությամբ, նույն ձևով կարողանաք եւ գյուղը, եւ շրջանը, եւ այն արյունը, որ ձեր մեջ կա, միշտ բարձր պահել։ Հաջողություն ձեզ։ Շնորհավոր բոլորիդ նոր տարին։ Ազգագրական երկնոպարը հին Զովունիում ուրախ առիթների տոնական օրերի մշտական ուղեկիցներն են եղել։ Նոր Զովունիում այս ավանդույթը ևս շարունակվում է։ 1982 թվականից Մշակույթի տանը գործում է Բյուրական մանկական ազգագրական երգի պարի համույթը, ընդ որում մեր հանրապետությունում առաջին մանկական խումբը, որին շնորհվել է ժողովրդականի կոչում։ Սերունդները փոխվում են եւ արդեն 4-րդ դար համույթը շարունակում է գործունեությունը։ Անցյալ ամռանը գյուղապետարանի աջակցությամբ այս փոքրիկ զովունեցիները մեկնեցին Բուլղարիա եւ հաջողությամբ մասնակցեցին Բուրգասում կազմակերպված 7-րդ մանկական միջազգային ազգագրական փառատոնին։ Ես ուզում եմ ամբողջ խմբի անունից շնորհակալություն հայտնել մեր եւ ծնողներին եւ մեր գյուղապետարանին, որովհետեւ նրանք աջակցեցին, որպեսզի մեր շրջագայությունը կայանա։ Եվ այսօր ես շնորհավորում եմ բոլորի ամանորը, թող այս ամանորը բոլորի համար բերի հաջողություն, գեղեցիկ առիթներ։ Շնորհավոր։ Զովունի գյուղապետարանում փակցված մեծադիր այս կտավը նոր գյուղից մեզ տանում է հին գյուղ։ Այնտեղ ուր շարունակում են ապրել տարեց զովունեցիների կարոտի պատմությունները։ Այնտեղ, ուր հիմա էլ պահպանվում են հնամենի սրբավայրերը, 4-րդ դարի Թուխ Մանուկ մատուռը, Գնթունի իշխանների կառուցած Սուրբ Վարդան եւ Սուրբ Պողոս Պետրոս Կիսավեր եկեղեցիները։
Ամանորին, երբ անցյալն ու ներկան, կորցրածն ու գտածը սովորաբար ներկայանում են հիշողության նժարների վրա, համեմատության հարաբերության մեջ Զովունեցին ընդհանուր առմամբ գոհություն է ապրում։ Գյուղը սահմանակից է Երևանին, ապրում է քաղաքային կենցաղով։ Ջուր, կոյուղի, գազ, երթևեկություն, խանութներ, սպասարկում, ամեն ինչ կա։ Միայն թե կարոտն է երբեմն արթնանում։ Այնտեղ ապրում ենք հաշտ ու ամերաշ, որպես բարեկամներ, որպես եղբայրներ, որպես քույրեր, որպես հայրեր։ Ավանդույթները շատ մեծ էին, լիարժեք, որը համապատասխանում է հայկական տրադիցիային, հայկական օրենքին։ Կարող եմ վերհիշել մեր մեծերին, որ յուղի մեջ կային մեծարգո մարդիկ, լավ մարդիկ, խորհրդատու մարդիկ, որ ամբողջ յուղը խորհուրդ էր վերցնում դրանցից։ Լինելով հարսանիք, լինելով տրադիցիա, լինելով կնունք, լինելով բաժանություն, դիմում էին մեծերին։ Այդ մեծերը մեծ խորհուրդ էին տալիս, ինեպաստ բարոյության, խաղաղության ամբողջ ժողովրդին, ամբողջ յուղին։ Ցանկանում ենք բոլորիս ամենայն բարիք, երջանկություն, ուրախ տարի գա բոլորիս համար։ Թող այս տարին այս օջախի համար Արայիկ ջան բերի ամենալավ, ամենաբարի, ամենախելացի երեխեքի, մեծերի, փոքրերի առողջության տարի լինի։ Ինչքան բարիք կա բոլորիս լինի։ Շնորհավորում եմ օջախի տարին, ես ձեզ երջանիկ, ուրախ կյանք եմ ցանկանում։ Բոլորիս, ուրախ տարի բոլորիս համար։ Մայրաքաղաքի հետ կապը, գործող արտադրությունները, առևտրի եւ սպասարկման կետերն իրենց տեղում, նախնիներից շարունակվող զբաղմունքներն իրենց։ Զովունիում հիմնական զբաղմունքը հիմա էլ անասնապահությունն է։ 2200 խոշոր եւ 8500 մանր եղջերավոր կենդանիներ են պահում այստեղ։ Այս տարին բավականին հաջող լավ տարի եղավ, ցանկանում ենք որ մյուս տարին ցանից ոչ պակաս լինի, ավելի առատ տարի լինի, ավելի ուրախ տարի լինի, միայն լավ բաներ եմ ցանկանում բոլորիդ։ Բացի դրանից, այս տարի լրանում է Զովունի գյուղի տեղափոխման 40-ամյակը։ Շատ հաճելի, շատ լավ տարեդարձ է։ Սրտան շնորհավորում եմ 40-ամյակը ու ցանկանում եմ որ բարգավաճի այս գյուղը, որտեղ մենք բավականին տարիներ այստեղ աշխատում ենք, շփվում ենք, միշտ լավ բան ենք լսել, լավ բան ենք իմացել ու մեր շփումը միշտ էլ դրական է։ Ձեռնարկություն ենք ստեղծել, գործ ենք ստեղծել, աշխատատեղեր եւ այլն։ Քաղաքային կենցաղով բավականին լավ գյուղադառ է, զարգացել է, մեծացել է, ինչ ասեմ, շնորհավորում ենք, թող մի 100 այսքան տարիներ այս գյուղը ստեղ ծաղկի, զարգանա, մենք էլ իր հետ միասին տոնենք արդեն 100-ամյակը տեղափոխման։ Տոնական սեղանների մոտ հնչող բարեմաղթանքները, կենացները տարածված հայտնի ցանկություններից բացի փոքրինչ այլ երանգ ունեն այստեղ։ Հինը, ապարանյանը չմոռանալու, նախնիներից ժառանգած ավանդույթները պահպանելու պատվիրան պատգամ։ Տարեցները հավատարիմ են այս պատգամին։ Կարծում ենք նոր սերունդը երիտասարդները եւս այդպիսին կլինեն։ Շնորհավոր ձեր տոնը։ Հաղորդման հովանավորն է RV Realty անշարժ գույքի գործակալությունը։ RV Realty բնակարանների, առանձնատների, ոչ բնակելի տարածքների, հողատարածքների արք, վաճառք, վարձակալություն։ RV Realty փաստաթղթերի փաթեթի նախապատրաստում եւ ձևակերպում։ Իրավաբանական խորհրդատվություն փորձառու փաստաբանների կողմից։ RV Realty ճիշտ մոտեցում, ռացիոնալ արդյունք։